Մարտի 22-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում Հայաստանում կշարունակի պտտվել Միջերկրական ծովից ներթափանցած ցիկլոնը, որը առաջիկա 8 օրերին կմնա մեր տարածաշրջանում։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ հանրապետության մեծ մասը շարունակում է ծածկված մնալ այս ցիկլոնի հետ կապված տեղումնաբեր ամպերով։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը ցերեկային ժամերին ժամանակ առ ժամանակ դադարներով շրջանների մեծ մասում սպասվում են կարճատև տեղումներ։ Լեռնային գոտիներում թասիջյան և ձնախառն անձրևի, նախալեռներում և հովիտներում անձրևի տեսքով։ Առանձին հատվածներում հնարավոր է ամպրոպ, օդի ջերմաստիճանը և վաղը, և առաջիկա 5 օրերին էապես չի փոխվելու։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն է գրանցվելու հանրապետության մարզերում։ Շիրակում գիշերը կդիտվի 0-ից 3, ցերեկը 8-ից 12 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռնային գոտիներում գիշերը պետք է սպասել 0-ից 3, ցերեկը 8-ից 11, նախալեռնային հատվածներում գիշերը 2-ից 5, ցերեկը 10-ից 13 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում գիշերը կդիտվի 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 7-ից 10 աստիճան տաք է։ Լոռիում գիշերը կգրանցվի 1-ից 5, ցերեկը 11-ից 14, Տավուշի նախալեռնային գոտում գիշերը 3-ից 6, ցերեկը 11-ից 14, Տավուշի ցածրադիր գոտիներում գիշերը 4-ից 8, ցերեկը 14-ից 18 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային գոտիներում գիշերը սպասվում է 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 7-ից 10 աստիճան տաք է, նախալեռնային գոտում գիշերը 2-ից 5, ցերեկը 10-ից 15 աստիճան տաքություն է։ Արարատի նախալեռներում գիշերը պետք է սպասել 3-ից 6, ցերեկը 13-ից 16, Արարատի ցածրադիր գոտում գիշերը 5-ից 8, ցերեկը 15-ից 18, Արմավիրի մարզում գիշերը 4-ից 8, ցերեկը 15-ից 18 աստիճան տաքություն։ Վայոց ձորի լեռնային շրջաններում գիշերը սպասվում է 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 7-ից 10 աստիճան տաք է, նախալեռնային գոտում գիշերը 4-ից 7, ցերեկը 13-ից 18 աստիճան տաքություն է։ Սյունիքի լեռնային շրջաններում գիշերը սպասվում է 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 3-ից 6 աստիճան տաք է, նախալեռնային գոտում գիշերը 2-ից 5, ցերեկը 12-ից 15, ցածրադիր հատվածներում գիշերը 7-ից 10, ցերեկը 16-ից 20 աստիճան տաքություն է։ Երևանում ժամանակ առ ժամանակ սպասվում է կարճատև անձրև, հնարավոր է նաև ամպրոպ, գիշերը կգրանցվի 4-ից 6, ցերեկը 14-ից 16 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։